de représenter la France. Ուրախ եմ ներկայացնել Ֆրանսիան, որն առաջիններից մեկն է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ֆրանսիացի պատգամավոր Սեբաստիեն Ուիգը ազգային ժողովի հանրապետական խմբակցությունից առաջին անգամ է Ծիծեռնակաբերդում հարգանքի տուրք մատուցում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ցեղասպանության վերաբերյալ Հայաստանի վարչապետի աղմկահարույց հայտնի հայտարարություններին չի արձագանքում, վերահաստատում է Ֆրանսիայի հավատարմությունը ցեղասպանությունների դեմ պայքարին։ Alors moi je veux pas rentrer dans la politique intérieure. Ես չեմ ուզում մտնել Հայաստանի ներքին քաղաքականության մեջ։ Պարզապես կասեմ, որ մենք ճանաչել ենք այս ցեղասպանությունը եւ մեզ համար, Ֆրանսիայի համար շատ կարևոր է այդ ճանաչումը։ Որպեսզի դա այլևս երբեք չկրկնվի։ Պետք է դեմքով նայել պատմությանը եւ ընդունել, որ դա տեղի է ունեցել ու պայքարել, որպեսզի ցեղասպանություն չլինի որևէ մեկի նկատմամբ։ Եթե աշխարհը ավելի վճռական լիներ ցեղասպանությունների դեմ պայքարում, գուցե 21-րդ դարում ականատես չլինեինք Արցախյան ողբերգությանը։ Ֆրանսիացի պատգամավորը այս դիտարկմանն արձագանքում է Հայաստանին աջակցելու Փարիզի պաշտոնական դիրքորոշումը հիշեցնելով։ Պետք է պայքարել այն իրավիճակների դեմ, երբ ուզում են վերացնել որևէ ժողովրդի իր տարածքից։ Դա անընդունելի է, եւ Ֆրանսիան միշտ Հայաստանի կողքին է, որպեսզի պաշտպանի իր տարածքը եւ իր բնակիչներին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանը, որն ուղեկցում է ֆրանսիացի գործընկերոջը, կարևոր է համարում արտասահմանցի խորհրդարանականների այցերը Ծիծեռնակաբերդ հայոց ցեղասպանությունը կասկածի տակ դնելու Հայաստանի իշխանության փորձերի ֆոնին եւ նոր ոճիրները կանխելու տեսանկյունից։ Օտարերկրյա մեր գործընկերները գալիս են եւ հարկ են համարում գալ այստեղ, շատ կարեւոր է ու ոչ միայն հարգանքի տուրք մատուցելու տեսանկյունից, այլ ավելի շատ հետագայում նման ցեղասպանական գործողությունները կանխելու եւ միգուցե եթե ժամանակին աշխարհը ընդհանուր ավելի ամուր պայքարեր այս ամենի դեմ չունենայինք Արցախը, չունենայինք վերջին Սիրիայի դեպքերը եւ շատ ուրիշ դեպքեր։ Լևոն Քոչարյանի խոսքով կարևոր է, որ եվրոպացի օրենսդիրները ցանկանում են լսել նաև Հայաստանի ընդդիմությանը, որ լուրջ անհամաձայնություններ ունի իշխանության քաղաքականության վերաբերյալ։ Շատ կարևոր է, որ մեր դրսի գործընկերները կարողանան լսել նաև ընդդիմության կարծիքը, ընդդիմության ներկայացուցիչների մոտեցումները եւ այս հանդիպումը նաև դրանով եմ շատ կարևորում։ Մենք մշտապես այն հարցերը բարձրացնում ենք, մեր անհամաձայնությունը տարվող, հատկապես արտաքին քաղաքականության մասով մեր իշխանությունների գործունեության հետ կապված, երկրի ներսում մարդու իրավունքների խախտումների հետ կապված եւ կարծում սա եւս լավ առիթ է այս ամեն ինչի մասին մեր ֆրանսիացի գործընկերոջ տեղակ պահելու։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանի իշխանության եւ ընդդիմության բանավեճը մեր երկրի ներքին հարցն է համարում պատգամավոր Ուիգը, չի ցանկանում միջամտել։ Միայն հույս է հայտնում, որ կստորագրվի այդ փաստաթուղթը։ La paix est toujours la meilleure des solutions. Խաղաղությունը միշտ լավագույն լուծումն է եւ հույս ունեմ, որ խաղաղության պայմանագիրը կստորագրվի։ Les otages. Հույս ունեմ նաեւ, որ պատանդները ազատ կարձակվեն։ Կարծում եմ, խաղաղություն չենք կարող հաստատել, եթե խաղաղության պայմանագրում չլինի հայ պատանդների ազատ արձակում։ La libération des otages. Թերեզա Կադաևչյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։